ես էլ կուզեմ ասեմ, բայց առանց ոչ մեկի։ Պետք է գնայի գիտեք։ Հա, ուղղակի գիտեք ինչ, ինձ ուղեգիրը կտվել են, որ ես պետք է գնայի ձերքես։ Հիմա ինձ մերժում են, ասում են, որ չկա Աստղիկում։ Ոնց եղա, որ համ տալիս են, համ էլ ասում են չկա։ Հասկանամ, ինչ են տվել, ինչի համար, ինչ չկա։ Ապեք, դեղ անարդարություն Ես ներքին ծառոթ չեմ, որ ասել